հայ չի գողության մասին, որ դատական նիստեր է ներել, որ դատական ակտ է կայացվել, մենք տեղեկացանք այն ժամանակ, երբ որ դահքը եկավ գումար բռնագանձելու։ Իրավունք Մեդիասպ-ն դատարանում է հայտնվել 2020 թվականի օգոստոսին այն ժամանակ ազգային ժողովի փոխնախագահ, այժմ արժանախագահ Ալեն Սիմոնյանի հայցից հետո։ Մեկ տարուց ավելի տևազդատակնությունից հետո Երևանի ընդհանուր իրավասության դատարանը վճռել է, լրատվամիջոցն իր հրապարակմամբ վնաս է հասցրել Ալեն Սիմոնյանի պատվին և արժանապատվությանը, հետևաբար պետք է հերքի զրպարտություն համարվող տեղեկությունները 200,000 դրամ էլ վճարի որպես փաստաբանի վարձատրության գումար։ Դատական վճռում նշվել է, որ հայցադիմումի պատասխան և այլ առարկություն չի ներկայացվել, ինչպես նաև լրատվամիջոցի հիմնադիրը սահմանված կարգով ծանուցվել է դատական նիստերի տեղի և ժամանակի մասին, սակայն չի ներկայացել, վերաքննիչատյանում այլ զարգացում էր սպասվում։ Բնականաբար, որ եղել է դատական գործընթաց ոչ միայն առանց պաշտպանության ծանուցման, այլ ընդհանրապես առանց ծանուցման, դա հիմք տվեց դա բողոքարկելու, որ ուղարկվի նորից առաջի աճան։ Այստեղ չծանուցվելու խնդիրն է եղել, ոչ թե բուն էությունը հայցի։ Վերաքննիչ քաղաքացիական դատարանը գործն ուղարկել է նոր քննության արդար դատաքննության իրավունքի խախտման հիմքով։ Ըստ դատարանի իրավաբանական գործունեության հասցեով իրավունք Մեդիան որևէ դատավարական փաստաթուղթ չի ստացել, ոչ պատշաճ ծանոթվելու արդյունքում չի կարողացել մասնակցել դատական նիստերին, պաշտպանել իր իրավունքներն ու օրինական շահերը։ Այսինքն՝ մյուս կողմի համեմատությամբ հայտնվել է խիստ անբարենպաստ վիճակում։ Իսկ բուն հայցի առիթը 2020 թվականի հուլիսի 20-ին հրապարակված «Ինչ նորամուծություն կիրականացնի Նիկոլ Փաշինյանը» օգոստոս ամսին հոդվածն է։ Ալեն Սիմոնյանը զրպարտչական է համարել մասնավորապես հրապարակման այն հատվածը, որում ասվում է. «Տևական ժամանակ է, ինչ Հայաստանում հպարտ քաղաքացիները հայտնվել են ծայրահեղ ծանր սոցիալ-հոգեբանական իրավիճակում. Հիասթափության ալիք նոր օրի ավելի է մեծանում, իսկ գործող իշխանությունները, օրինակ ԱԺ փոխնախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարում է, որ իրենք նվիրյալներ չեն և առանց պարգևավճարների աշխատելն անտրամաբանական է»։ «Ես իմ գործի նվիրյալ եմ, որովհետև ես ամենով հանդերձ, այնուամենայնիվ համաձայնվում եմ աշխատել այս պայմաններում և գումարով, այդերին էլ ձեր ասած 200,000 դրամով, կներեք այդ 200,000 դրամով իմ նվիրալությունը և բանը չի որոշ»։ Էլի աշխատելու ենք, բայց իմ օրս բավացա լինելու, ես այդ բանը ոնց տանեմ, փակեմ, այս սրանից ոնց գնեմ, որպիսի երբ որ ռուսների կամ ամերիկացիների հետ հանդիպում եմ, սաքս բանյով չլինեմ, որ ես կարողանամ իմ գործնեությունը, որևիցե մեկը խաբար չի։ Այո, իհարկե, որևիցե մեկը խաբար չի դրանից։ Այդ մարդկանց տարբեր երկրների տեղ ես հրավիրում, ինչ որ մարդկանց հետ եթում խոսում ես, տեսեք, 200,000 դրամ պարգևավճար ստացել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ, եկեք հավաքվենք, մի տարվանը գումարենք իրար, վերացենք դոլարների և դրա մասին խոսենք։ Զրպարտություն չկա որպես այդպիսին, դե մի գուցե ճշտելու բան կար, ոչ ավել։ Ազգային ժողովի նախագահը չի ասել, որ մենք նվիրյալներ չենք, դրա համար պարգևավճարներով ենք աշխատում։ Նրա ասացի իմաստը գուցե նաև հակառակն էր։ Համենայն դեպս այդպիսին չէր, ինչպիսին իրավունքը ներկայացնում է։ Տեղեկատվական վեճերի խորհուրդը անդրադառնալով այս դատական գործին նաև հրապարակման բովանդակության տեսանկյունից է վերլուծել Առաջին Ատյանի վճիռը։ Դատարանի որոշումը իրավաչափ չէր, այն պատճառով, որ այո, իրավունքը խեղաթյուրել էր Ալեն Սիմոնյանի ասացները, բայց հայցը դրա մասին չէր և դատարանը չէր անդրադարձել այդ խեղաթյուրմանը, պարզապես ասելով, որ նման հրապարակումը վարկաբեկում է կամ, չի գիտեմ, պատիվն ու արժանապատվությունն է, ոտիտակցում և այլն։ Այս դեպքում կարծում եմ, որ դատարանը սխալվել է։ Մյուս կողմից տեղել ասեմ, որ իհարկե մեջ բերելուց պետք է ամբողջությամբ մեջ բերել և չխեղաթյուրել այնպես, ինչպես որ քեզ հարմար է, որ հետո մեկնաբանես։ Այնուամենայնիվ տեղեկատվական վճերի խորհուրդը վտանգավոր է համարել դատարանի ձևակերպումը, որ վիճարկվող արտահայտությունը քաղաքական գործ չի, պատիվը, բարի համբավը և հեղինակությունն արատավորող է, քանի որ իր բովանդակությամբ և ամբողջ հոդվածի համատեքստում ունի բացասական երանգ։
Ըստ ՏՎԽ-ի բացասական երանգ հասկացությունը իրավական կատեգորիա չէ եւ դատարանի նման մոտեցումը վտանգում է արտահայտվելու ազատությունը, սահմանափակում է բաց եւ ազատ հանրային բանավեճերի հնարավորությունը։ Ի վերջո, ցանկացած օբյեկտիվ եւ հիմնավորված քննադատություն իր մեջ պարունակում է բացասական երանգ, բայց դա չի նշանակում, որ այդ քննադատությունը կարող է որակվել որպես զրպարտություն։ Իրավունք մեդիա ՍՊ-ի դեմ ներկայացված հայցը մեկն է տասից, որը վերջին երկու տարում Ալեն Սիմոնյանը ներկայացրել է դատարան զրպարտչական բնույթի տեղեկությունները հերքելու կամ պատվին և արժանապատվությանը պատճառված վնասի փոխհատուցման պահանջով։ Ընդհանուր 10 հայցից 6-ը լրատվամիջոցների դեմ է, լրագրողներից Անիկ Գևորգյանի դեմ ունենք հայց, Ալտերնատիվ AM-ի, Անալիտիկ AM-ից Անի Հովանիսյան, Իրավունք մեդիա ՍՊ-ի դեմ ունենք հայց, Հայկական ժամից Աննա Գևորգյանի դեմ ու այստեղ Գարեգին Պետրոսյանի դեմ ունենք հայց։ Տեղեկատվական վեճերի խորհուրդը մտահոգիչ է համարում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի շարունակական դատական հայցերն ընդդեմ լրագրողների ու լրատվամիջոցների։ Բարձրաստիճան պաշտոնատար անձինք պետք է դրսևորեն զսպվածություն իրենց հասցեին ուղղված քննադատության հանդեպ և փորձեն տեղեկատվական վեճերը հնարավորինս լուծել արտադատական կարգով։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանի շատ վճիռներով և կոնվենցիաներով, այո, նշված հրապարակումները առկա են, որ դու որպես հանրային պաշտոն զբաղեցնող անձ պետք է ըմբռնումով մոտենաս քննադատություններին, բայց քննադատություններն էլ ինքնին պետք է չլինի այնպիսի, որ ազդի մարդու պատվի, արժանապատվության, բարի համբավի վրա։ Ցանկացած պաշտոնյա, այդ թվում նաև ազգային ժողովի նախագահը պետք է զուսպ լինի իր եզրակացություններում և լրատվամիջոցների հետ իր հարաբերություններում։ Այսինքն ինքնահաստատվել սեփական իշխանությունը շատ առաջ տանելով, սեփական պաշտոնը, աթոռը առաջ տանելով և այդպիսով նաև դրա պատճառով կարծում եմ դիմել դատարաններ մի քանի հայցերով լրատվամիջոցների դեմ, դա այդքան էլ գովելի գործարակերպ չի։ Երկրորդ կողմը, իհարկե մեր լրագրողները պետք է նախ պահպանեն էթիկայի կանոնները և երկրորդ հանդես չգան այնպիսի հայտարարություններով, որոնք չեն կարող ապացուցել։ Այդպիսի գործերից է լրագրող Անի Գևորգյանի դեմ ներկայացված հայցը Հայելի ակումբում կայացած ասուլիսում հնչեցրած հայտարարության համար։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը վճռել է, որ պատասխանող Անի Գևորգյանը չի հիմնավորել ու ապացուցել, որ Ալեն Սիմոնյանը հրահանգել է թիրախավորել նրան և նրա երեխային։ Հետևաբար լրագրողը պարտավոր է հերքել իր հայտարարությունները, 150 000 դրամ վճարել որպես զրպարտության համար վնասի փոխհատուցում, իսկ 100 000 դրամ էլ որպես փաստաբանի վարձատրության գումար։ Եվ տեքստը այսպիսին են պահանջում. Ես զրպարտել եմ Ալեն Սիմոնյանին, բայց ես Ալեն Սիմոնյանին չեմ զրպարտել, ես ներկայացրել եմ իմ ներքին համոզմունքը։ Զրպարտությունը իրականությանը չհամապատասխանող տեղեկատվություն է, դրա համար այս գործով դիմել ենք։ Չեմ կարող ասել, դա սխալ է կամ ճիշտ է նրա պնդումը, բայց բոլոր դեպքերում ասել, որ հենց Ալեն Սիմոնյանն է կազմակերպել գրոհը իր մանկահասակ երեխայի դեմ, նա չի կարողացել դա ապացուցել և այդ առումով դատարանի որոշումը իրավաչափ էր։ Անի Գևորգյանը, սակայն, դատարանի որոշումը իրավաչափ չի համարում, նա վերաքննիչ բողոք է ներկայացրել։ Լրագրողը համարում է, ասուլիսում իր ասասները ոչ թե փաստացի տվյալներ են, այլ գնահատողական դատողություններ, այսինքն արտահայտել է կարծիք, որ սոցիալական ցանցերում իր և իր երեխայի հասցեին վիրավորական և զրպարտող արտահայտությունների ու սպառնալիքների տարածման կազմակերպիչը եղել է Ալեն Սիմոնյանը, իսկ նման կասկածի հիմք տվել է այն հանգամանքը, որ սպառնալիքներին նախորդել է միջադեպ ազգային ժողովում իր և այն ժամանակ դեռևս ԱԺՓ նախագահ Ալեն Սիմոնյանի միջև։ Անի ջան, նորից հանգստացի, ցավը տանեմ, հանգստացի, կգնահատենք ու աշխատանք, հանգստացի։ Թեժ ճեպազրուցից հետո վերադարձա խմբագրություն, բացեցին Facebook-յան էջը և տեսա, որ իմ Facebook-յան էջում ինձ հայհոյում են, իմ և իմ երեխայի նկարներ ենտեղ հրապարակվել և այդ գրառման մեջ նշված էր, որ տեսեք, թե այս լույս երեխայի մայրը ինչպես է փող աշխատում։ Ես այդ օրերին ինձ բավականին այսպես
վատ էի զգում, որովհետև ի վերջո իմ երեխան այդ ամենի հետ ինչ կապ ունի։ Ես իմ մասնագիտական գործունեությունն եմ կատարել, եթե իշխանության այսպես համակիրների դուրը դա չի եկել, չի նշանակում, որ իմ երեխայի լուսանկարը պետք է տարածեն եւ ինձ եւ իմ երեխային ուղիղ թիրախ դարձնեն։ Սոցիալական ցանցում թիրախավորվելուց եւ սպառնալիքներ ստանալուց հետո Անի Գևորգյանը դիմել է ոստիկանություն, նյութերը նախապատրաստվել, բայց գործը ընթացք չի ստացել։ Պարզաբանումներ չեն տվել, միայն այնտեղ, երբ քնիչ ինձ հետ խոսում էր, ասում էր, որ սպառնալիք կարող է դիտարկվել, երբ օրինակ դա ուղիղ սպառնալիք է։ Ինձ կամ իմ երեխային մեկը մոտեցել է դանակով, ես սպառնացել եմ։ Քրեական գործը կարճվել է, որովհետև իրականում որևէ սպառնալիք չի եղել պարոն Անսիմոնյանի կողմից։ Անի Գևորգյանը պնդում է, որ ինքը կկարողանար դատարանում ապացույցներ ներկայացնել, եթե քրեական գործը չկարճվեր եւ թիրախավորողները հայտնաբերվեին։ Իսկ ապացույցներ ինձով պիտի տար իրավապահ համակարգը։ Եթե իրավապահ համակարգը գործը կարճել է, դեպքում ես ապացույց որտեղից պիտի գտնեի։ Եթե ես այդ հայտարարությունը կատարել եմ, արդեն քրեական վարույթ նախաձեռնված եղել է։ Սակայն դատարանին չեն համոզել լրագրողի փաստարկները։ Ըստ վճռի պատասխանողը խախտել է հայցվորի արժանապատվության նկատմամբ հարգանքի իրավունքը նրա վերաբերյալ հրապարակայնորեն տարածելով զրպարտող տեղեկություններ։ Միևնույն ժամանակ հաշվի առնելով տեղեկատվական վեճի բնույթը եւ պատասխանողի մասնագիտական գործունեությունը, դատարանը մասնակի է բավարարել դրամական փոխհատուցման պահանջը եւ Ալեն Սիմոնյանի կողմից հայցվող 2 միլիոն դրամի փոխարեն սահմանել է 150 000 դրամ։ Քաղաքացիական օրենսգրքով սահմանված է վիրավորանքի եւ զրպարտության համար, որ նաեւ կարող ես փոխհատուցում պահանջել։ Մեր դեպքում փոխհատուցում պահանջելը նպատակ չի հետապնդվում ինչ-որ շահույթի տեսքով գումարներ ստանալու, այլ զուտ որպես զսպող մեխանիզմ։ Ազգային ժողովի նախագահի խորհրդականը համաձայն չէ կարծիքի հետ, որ իրենք հաճախ են հայցեր ներկայացնում։ Դատարան դիմում ենք բացառիկ դեպքերում, որ քննարկում ենք, որ հաստատ զրպարտություն եւ իրավորանք կա, որպեսզի անիմաստ ժամանակ չծախսենք եւ վերջում էլ դատարաններում չպարտվեն։ Իսկ արդյոք Ալեն Սիմոնյանը կհաղթեր, եթե չլիներ ազգային ժողովի նախագահ։ Այս կասկածը հայտնում են պատասխանողի կարգավիճակում հայտնվածները։ Դատարանները անաչար քննում են ու ազգային ժողովի նախագահ լինելու հանգամանքը որևէ կերպ չի կարող ազդել արտահայտության վրա։ Տեղեկատվական այս վեճը միակ կոնֆլիկտը չէ, որ արձանագրվել է լրագրող Անի Գևորգյանի եւ Ալեն Սիմոնյանի միջեւ։ Ընդհանրապես Անին այն լրագրողներից է, որոնք պարբերաբար հայտնվում են տարբեր միջադեպերի մեջ։ Այդպես է ստացվում, չգիտեմ, գուցե իմ լրագրողի բախտն է այդպեսին։ Հիմա թե ժպիտով եմ ես պատմում, բայց լինում են շատ դեպքեր, երբ ռիսկը շատ բարձր է։ Այսինքն նույնիսկ եղել են դեպքեր, որ ես մտածել եմ, որ կյանքի ռիսկի խնդիր ունեմ։ Շատերը համարում են, որ իր համակրանքը չվայելով քաղաքական գործիչների հետ շփվելիս Անի Գևորգյանի գործը լավոճն ու ագրեսիան դուրս են լրագրողական էթիկայի նորմերից։ Ոչ թե էթիկայից դուրս են, այլ կարող է ստանդարտի մեջ չեն, այնպես չեն, ինչպես ընդունված է։ Այնուամենայնիվ նման միջադեպերը անհանգստացնող են եւ պատճառը միայն լրագրողների կողմից էթիկայի նորմերը չպահպանելը չէ։ Քիչ չեն դեպքերը, երբ պաշտոնյաներն են իրենց պահվածքով կոնֆլիկտ սադրում։ Մեր պաշտոնյաները, մանավանդ այսօրվա պաշտոնյաները, ուրեմն քաղաքացական պայմանագիր կուսակցության օրինակ падգամավորները, նրանք շատ ավելի կոպիտ են խախտում էթիկայի կանոնները, քան լրագրողները։ Որևէ հարցի դեպքում, եթե հնչում է այն լրատվամիջոցի ներկայացուցիչի կողմից, որը նրանք չեն հավանում, նրանք չեն պատասխանում այդ հարցին ըստ էության, նրանք ասում են՝ գնացեք ձեր տերերին հարցրեք, դուք աշխատում եք ժողովրդից 30 տարի թալանած փողերով եւ այլն։ Այսինքն խոսքը կտուր են գցում, կոպիտ ասած, խոսափում են պատասխանից եւ հետնել վիրավորում են լրագրողին։ Ես էլ դրան կարող եմ պատասխանել, օրինակ նույն խոսքի ազատության վերաբերել։ Այո, վատ էր, ավելի վատ էր, քան հիմա, բայց Ստալինի ժամանակ շատ ավելի վատ էր։ Մենք պետք է դա էլ վկայակոչենք այս արատները արդարացնելու համար։ Տեղեկատվական վեճերի խորհուրդը հաճախ է անդրադառնում նմանատիպ դատական գործերի եւ հորդորում քաղաքական գործիչներին եւ պաշտոնատար անձանց վիրավորանքի ու զրպարտության հիմքով իրենց վեճերը լուծել արտադատական մեխանիզմներով եւ հնարավորինս ձեռնպահ մնալ լրատվամիջոցների դեմ դատական վարույթներ հարուցելուց։ Բնականաբար լրագրողներն էլ պետք է ձգտեն հավատարիմ մնալ մասնագիտական էթիկայի սկզբունքներին։ Եթե դու պրոֆեսիոնալ լրագրող ես, դու պետք է պահպանես էթիկայի օրենքները։ Եթե դու քարոզիչ ես, դու ոչ մի բան չպետք է պահպանես։